Կատաղի մարտեր Արցախի դրոշի դեմ։ Այսպես են Հույդա երիտասարդական միության անդամներն անվանում Ֆրանսիայի հրապարակում վերջին օրերին կատարվողը։ Աչալուրջ հետևում են, որ Արցախի դրոշը մնա տեղում։ Սակայն այս ընթացքում արդեն 3 անգամ դրոշը վերատեղադրելուց հետո երիտասարդներից 2-ին բերման են ենթարկել։ Մեր համար մեծ դժվարություն չէր ներկայացնում տանել եւ այն տեղադրել կրկին Ֆրանսիայի հրապարակում։ Եվ թատրոնի վերածված մեր երկրում քաղաքապետարանի բնականաբար հստակ հրահանգով գիշերվա 8 ժամին պարզապես կրկին հանվում է դրոշը։ Առավոտյան առանց զլանալու, առանց որևէ խնդրի եւս մեկ անգամ տեղադրում ենք դրոշը, որից հետո էլի բնականաբար քաղաքային իշխանության աջակցությամբ Արցախի դրոշը հեռացվում է, որից հետո եւս մեկ անգամ գնում ենք տեղադրելու։ Այս անգամ արդեն բերետավորները շատ կազմ ու պատրաստ կերպով, մեծ թվով սպասում էին եւ պարզապես հարձակվում են Դաշնակցության երիտասարդական միության 2 անդամների վրա, ում ձեռքին կար դրոշ։ Ստելա Հունանյանի խոսքով երիտասարդներին բերման ենթարկելիս որևէ հիմք չեն ներկայացրել։ Մեղադրանք նույնպես չկա։ Միայն խլել են դրոշը եւ ժամեր անց ակտիվիստներին ազատ են արձակել։ Հայ երիտասարդը իր հայրենիքում որտեղ որ ուզի տեղադրում է իր դրոշը եւ բերման է ենթարկում։ Անկամ եթե դա դիտարկվում է որպես ռադիկալ քայլ, այստեղ գալիս է այլ բան։ Ինչու են ջնջվում հերոսների նկարները պատերից։ Ինչու է պայքար սկսվում Արարատի դեմ եւ այս շարքը կարելի է անվերջ շարունակել։ Չնայած Հայաստանի օրենսդրությամբ Արցախի դրոշի կիրառումն արգելող որևէ իրավական ակտ չկա, սակայն գործնականում այն արգելված է պետական մշակութային հաստատություններում։ Ըստ պաշտոնական քաղաքականության Արցախի խորհրդանիշների հանրային կամ պաշտոնական շեշտադրումը կարող է դիտարկվել որպես սադրանք կամ խոչընդոտ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման ճանապարհին։ Խաղաղության համաձայնագիր ենք, չէ՞ նախաստորագրե, որտեղ ասենք, որ Ալմաթայի հռչակագրի հիման վրա ճանաչում ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, քաղաքական անկախությունը։ Հիմա հարց է հնչում, Հայաստանի Հանրապետությունը այս իրոք ճանաչում է, հիմա ընտրություններից հետո առավել եւս ժողովուրդն էլ վերահաստատեց դա։ Դրանից հետո հարց է ծագում, բայց ինչի է խորհրդանի դահլիճում Ղարաբաղի դրոշները դրած։ Ամեն ինչ պատրաստ են փոխել ու հարմարեցնել այն նարատիվին, որը թելադրում է իրենց Թուրքիան եւ Ադրբեջանը։ Այսպիսի բան կատարվում է Արցախի տարածքում, որտեղ ադրբեջանական վանդալները ջնջում ու վերացնում են ամեն ինչ, Հայաստանի հայության, հայկականության, հայկական մշակույթի հետ կապված ամեն բան վերացնում են եւ նույնը անում են Հայաստանի իշխանությունները։ Դրոշը կարողանանք դնել, մեկ այլ սիմվոլի վրա կհարձակվեն, դա կարողանանք պաշտպանենք, այլ բանի վրա կհարձակվեն։ Արցախի խորհրդանիշների նկատմամբ իշխանության այս վերաբերմունքը ըստ Հույդա ներկայացուցչի փորձ է ջնջելու հայկական ինքնությունն ու հիշողությունը ու դրանք հարմարեցնելու Փաշինյանի քարոզած իրական Հայաստանի գաղափարին։ Մանուշակ Մելքոնյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։